Առաջին հարցը այն չէ, թե ով եկավ Հայաստան։ Յուրաքանչյուր ՀՀ քաղաքացի իրավունք ունի գալ տուն և քվեարկել։ Առաջին հարցը սա է. ով վճարեց։ Reuters-ը գրել է, որ ռուս պաշտոնյաները քննարկել են մինչև 100,000 ռուսաստանահայի Հայաստան տեղափոխելու տարբերակը, մոտ $50 միլիոն արժեքով։ Սա հարևանի տաքսու փող տալը չէ, սա գործողություն է, վճարողով, ցուցակներով, չվերթներով, ավտոբուսներով և համակարգողներով։ Հայաստանի կանոններով տրանսպորտը արդեն նախընտրական ծախս է։ Եթե կուսակցությունն է վճարում տեղափոխման համար, դա պետք է երևա նախընտրական ֆինանսներում։ Եթե վճարում է բիզնես շրջանակը, հիմնադրամը կամ ոչ ֆորմալ ցանցը, ընտրողը տեսնում է օգնություն, իսկ հասարակությունը չի տեսնում հաշիվը։ Այստեղից է սկսվում ճնշումը։ Տոմսը կարող է թվալ բարություն, ավտոբուսի տեղը կարող է թվալ աջակցություն, հյուրանոցը կարող է թվալ հյուրընկալություն։ Բայց եթե ինչ-որ մեկը վճարում է, հավաքում է անձնագիրը, գիտի հետադարձ օրը, ուղարկում է քվեարկության և հետո սպասում է արդյունքի, դա սովորական ճանապարհորդություն չէ, դա քաղաքական մեքենա է։ Հայերը վարձով բերված բազմություն չեն։ Քվեն անվճար տոմսի անդորրագիր չէ։ Քվեն գաղտնի է։ Քվեարկցիկը պատկանում է քաղաքացուն, ոչ թե ճանապարհի փոխտվողին։ Քվեարկության օրը մեկ հարց պետք է հնչի բարձր. ով վճարեց և ինչու է թաքնվում ընտրողի հետևում։